Բարև ձեզ, մի անգամ եւս հարգելի ընկերներ, սիրելի ընկերներ, հարգելի քաղաքացիներ։ Այսօր առավոտից ես, իմ գործընկերները, փաստաբան Արսեն Բաբայանը հինգ իրավապաշտպաններից, զբաղված էինք իմ Նեմնիմի երկու գործի հետ կապված հարցերով։ Հիշեցնեմ, առավոտ շուտ 7-ից երևի 5-10 դիմակավորված իրավապահները այցելել են միաժամանակ Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի ուրեմն տներ, իրականացրել են խուզարկություն, նրանց ձերբակալել են, բերել են Երևանի քննչական, առաջադրել են մեղադրանք խուլիգանության հոդվածով, միաժամանակ իրականացվել է շատ ծավալուն, այսպես ասենք, երկարատև խուզարկություն իմ Նեմնիմի, իմ Նեմնիմի եմ ասում, Անտիֆեյքի գրասենյակում, Բաղրամյան փողոցում, ինչ կա չկա հավաքել տարել են մարդիկ նույն քրեական վարույթով, որը որ լրատվամիջոցին պարզապես զրկել է որևէ կերպ եթեր դուրս գալու հնարավորությունից, որևէ կապ մենք չենք տեսնում այսպես առաջադրված մեղադրանքի հետ, որտեղ առաջադրված մեղադրանքը խուլիգանությունն է։ Ասենք դուք քանի անգամ եք տեսել, որ խուլիգանության համար մարդուն մեղադրանք առաջադրեն, գան տնից սա կոմպերը տանեն։ Տես բան դուք տեսել եք։ Տես բան ուղղակի չկա, չի լինում։ Որտեւ ամեն մի քննչական գործողություն պետք է ունենա իր տրամաբանությունը, իր կապը առաջադրված մեղադրանքի հետ։ Որն աստեղ կապը, դե արի ու հասկացի։ Այսինքն իրավական տրամաբանություն իհարկե չկա, իսկ քաղաքական տրամաբանությունը դե պարզ է։ Մարդիկ ուզում են այսքան լուրջ արդյունքներ գրանցած լրատվականը լռեցնել։ Մի անգամ տղաներին մոտ 1.5 տարի առաջ, տարի 8 ամիս առաջ ձերբակալեցին, կալանավորեցին, տեսան, որ չէ, անտիֆեյքը ոչ միայն ոտի վրա մնաց, այլև լուրջ առաջընթաց ապահովեց։ Հիմա էլ որոշել են այս ձևով անտիֆեյքը փաստացի դադարեցնել գործունեությունը։ Այլ բացատրություն ես չեմ տեսնում։ Ուրեմն մեղադրանքը արդեն պարզ է, Ալեն Սիմոնյանի, նու քրեական վարույթը Ալեն Սիմոնյանի հաղորդման հիման վրա է։ Ալեն Սիմոնյանը, հիշեցնեմ, որ ինքը առաջինը սկսելով Նարեկին եւ Վազգենին անվանել է շան լակոտներ, որին ի պատասխան շաբաթ օրվա իմ Նեմնիմիում, այսինքն նախագահ Սարգսյանի հետ հաղորդման հաջորդ օրը, տղաները մեկը կոշտ, մեկը ավելի մեղմ ձևակերպումներով հստակ անդրադարձ են կատարել եւ արձագանքել են այդ պետական որևէ երկրում, որևէ պետական պաշտոնյային ոչ հարիր այլանդակ արտահայտությանը։ Արձագանքել են դրան եւ դրանից հետո Ալենը ասել է, էհե, հանցագործության մասին հաղորդում ա տվել ու տղեքին վատ ձևով բռնել են, դե պարզ է, ազգային ժողովի նախագահ հաղորդում ա տալիս, մենք էլ բոլորս գիտենք իրավապահ մարմինների այսպես քաղաքական կախվածության մասին։ Եվ առիթը օգտագործելով թե ազատության իրավունքի սահմանափակում, թե լրատվամիջոցի գործունեության փաստացի դադարեցում, ես չգիտեմ, վերջի անգամ երբ էր Հայաստանում այդպես դեպք, ես չեմ հիշում, որ լրատվամիջոցի գործունեությունը փաստացի դադարեցվի։ Դե ոնց այդ մարդիկ շարունակեն իրենց աշխատանքը։ Ուրեմն քիչ առաջ ինձ հրավիրեցին եւ ես նաեւ մասնակցեցի, մեղադրանք լրացրեցին։ Հիմա այդ էլ կասեմ։ Ես խնդրում եմ, նայեք մի հատ դուք ինքներդ ձեր հետևությունը արեք, տեսեք դա вообще բան է, դա մի հատ քֆուր չկա։ Մի հատ քֆուր չկա որևէ մեկի կողմից։ Այս երկրորդ էպիզոդը, որ ավելացրել են հոկտեմբերի 4-ի եթերը, նայեք, 1 ժամ 40 րոպեից սկսվող հատվածն է։ Դա քննչական մարմինը համարում է էլի խուլիգանության դրսևորում։ Լուրջ եմ ասում, չեմ հասկանում։ Ասենք, այս հատվածում այլ բան քան քաղաքական սատիրա պարզապես գոյություն չունի։ Պարզապես գոյություն չունի։ 1 ժամ 42 րոպեից։ Նայեք, մի հատ տեսեք։ Վերջում էլ խուզարկության անտիֆեյքի գրասենյակում արդարադատության իրականացմանը խոչընդոտելու մեղադրանքով մարդիկ ձերբակալեցին նաև մեկ այլ լրագրող, անտիֆեյքի աշխատակից Դավիթ Ֆիդանյանին, որը վերջերս սկսել էր նոր հաղորդաշար, ծանոթ է ձեզ, իհարկե, սկսել էր նոր հաղորդաշար, ոնց էր անունը, Խաչմերուկ ոնց որ անունով, աշխարհ-քաղաքական թեմաներ էին մարդիկ քննարկում։ Իբր Դավիթ Ֆիդանյանը խոչընդոտել է արդարադատությանը։ Այդ մասով էլ խնդրել ենք, որպեսզի ներգրավի մեր ընկեր, մեր գործընկեր 5 իրավապաշտպաններից Վարազդատը Հարությունյան, շուտով կժամանի, շուտով գործողությունները կկատարվեն Ֆիդանյանի հետ, հələ կհասկանանք, թե Ֆիդանյանին ինչ են անում։ Ի տարբերություն տղաների, Ֆիդանյանին 72 ժամվա ռեժիմով են ձերբակալել, տղաներին 24 ժամվա ռեժիմով, այսինքն ուր որ այա արդեն գործը կտանեն դատարան եւ կհասկանաք, թե որ դատարանն է։ Հիշեցնեմ, Արսենն է դրա մասին հստակ գրել, ես էլ հիշեցնեմ, այսօրվա հերթապահը, ախպեր ջան, բանն է, Աչափնյակն է։ Մենք չնայած բոլորս ունենք ենթադրություն, որ չգիտեմ ինչ ձևով գործը մակագրվելու է շատ հայտնի դատավոր Մասիս Մելքոնյանին, բայց ամեն դեպքում օրենքով սահմանված կարգով այսօրվա հերթապահը Աչափնյակի դատարանն է, հələ մի հատ հասկանանք, թե ինչ են անում, Աչափնյակ են տանում, թե Մասիվի դատարան են տանում։ Ինչ ասեմ, մեր առաջի դեպքը չի, հետապնդումներին սովոր ենք, ձեռագրին ծանոթ ենք, այսքան բան։ Լրացուցիչ տեղեկություն, որ լինի տղաների դատի հետ կապված, դատավոր, ժամ, դատարան, անպայման կտեղեկացնեմ։